Պատասխանատվություն մարդու իրավունքների նախկին խախտումների համար, պատասխանատվության քայլեր ձեռնարկել 2008-ի մարտի դեպքերի համար, պաշտպանել քրեական հանցանքի համար մեղադրվողի անմեղության կանխավարկածը։ Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատար Դունյա Միատովիչի նոր զեկույցն է։ Հանձնակատարն ու իր պատվիրակությունը անցյալ տարվա սեպտեմբերի 16-ից 20-ն են Հայաստանում եղել։ Միատովիչը ողջունում է Հայաստանի քայլերը քրեական պատասխանատվություն սահմանելու 2008-ի մարտին բռնի գործողությունների ընթացքում զոհերի համար և փակելու Հայաստանի նորագույն պատմության այս ցավալի էջը, բայց… Կարևոր է այս գործընթացը իրականացնել զգուշորեն և խստագույնս հավատարիմ մնալով իրավունքի գերակայության, դատական անկախության, արդարդատաքննության թափանցիկության և երաշխավորման սկզբունքներին, որպեսզի բացառվի ենթադրյալ վրեժի քաղաքականության կամ ընտրովի արդարադատության որևէ մեղադրանք։ Այն որզեկություն վրեժի քաղաքականություն արտահայտությունը կա, վարչապետ Փաշինյանը խիստ կասկածում է։ Ես չեմ կարդացել, տեղյակ չեմ, միջև ինքս չկարդամ, չեմ կարող մեկնաբանել, որովհետև խիստ կասկածում եմ, որ այդպիսի ձևակերպում լինի։ Ու կոչ Հայաստանի իշխանություններին համախմբված հասարակություն ունենալու անցյալի պարակտումները հաղթահարելու համար։ Պաշտպանեք քրեական հանցանքի համար մեղադրվող ցանկացած անձի անմեղության կանխավարկածը և խուսափեք բևեռացնող, խարանող կամ հրահրող ձևակերպումներից։ Եվրոպաշտոնյայի զեկույցը նաև մեր երկրում կանանց իրավունքների, գենդերային հավասարության և ընտանեկան բռնության մասին է։ Նաև առաջարկում է իշխանություններին համապարփակ օրենք ընդունել ԼԳԲՏ-ի անձանց նկատմամբ խտրականության դեմ։ Լիլիթ Մուրադյան, Հայլուր։